Պինգվինները դա իրականում ծիծեռնակներն են, որոնք որ ուտում են 6-ից հետո։ Եթերում մամայի պատնորիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի կամ ղեկավարի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգակիցներից որևիցե մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց, իսկ դրա համար պետք է սեղմել Homeland խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից, հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Գլխավոր մրցանակը ստանում է հաղթող թիմը 30,000 դրամ արժողությամբ նվերքարտ Artus Jewelry ընկերության կողմից։ Մամայի է պած նուրիշ է։ Աշխարհի ամենահետաքրքիր և համեղ խաղի մասնակիցները արդեն այստեղ են, պատրաստ են և ես նրանց մեծ սիրով և հարգանքով ողջունում եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ներկայացեք, խնդրում եմ։ Ես Վանուհին եմ Մելքոնյան։ Դուք Վանուհին եք Մելքոնյան, իսկ դուք Մագան Ահարոնյան։ Ինչ կապ ունեք Վարդուհու հետ։ Կոլեգաներ ենք, երկում ենք։ Կոլեգաներ եք, երկում եք, ինչ եք երկում։ Ամեն ինչ։ BG-ից ինչ-որ բան կարող եք երկել։ Իհարկե ոչ։ Ահ, ամեն ինչ բացի BG-ից, հասկացա։ Ամեն ինչ երկում են բացի BG-ից, խաղում են ընդեմ Սյուզի և Ռոբերտի։ Դուք մենք համակուրսեցիներ ենք։ Համակուրսեցիներ եք։ Որտեղ եք սովորում։ Երկի պետական թատրոնում։ Ահա դուք եք երկում։ Ամեն ինչ բացի Դրանից։ Այո։ Սիստեմ օֆ դաուն չեք երկում։ Ոչ։ Չեք երկում նաև Slayer, Beatles, Beatles, Cannibal Corpse, Tool և Michael Jackson։ Michael Jackson-ը չեք երկում։ Ոստի ավելի բարդ է ամեն ինչ։ Ստե երկում են ամեն ինչ բացի Bee Gees-ից։ Եվ սկսում են այն մարդիկ, որոնք որ կարծես թե ոչինչ դեռ չեն երկում։ Գնացի։ Beatles, Slayer, Cannibal Corpse, Michael Jackson և Tool չի երկող մասնակիցները արդեն այստեղ են, ժամանակն է բացահայտելու գաղտնի բաղադրիչը, որ հասկանանք, թե ինչ չեք եպելու ներողություն։ 3-4-5 Տադամ։ Տադամ։ Սա խոզուկի միս է։ Խոզի միս։ Բայց այդ առաջին բանը, որ իմ մտքով անցավ, այդ կարսի խորովածներ։ Կարսի խորոված։ Այո։ Դասական։ Այո։ Բա ուր է այդ փայտը, որի վրա է դա։ Թե առանց դրա։ Առանց դրա այս անգամ։ Բայց ես կուզենայի պուալադո պատրաստենք։ Այդ ո՞րն է։ Պուալադո։ Գիլասի աղացած կորիզ, յասամանի թանձրահյութ, կենգուրուի ձվի դեղնուց և գազար։ Ռոբ, կարսի խորոված։ Եվ այսպիսով, պատրաստում են կարսի խորոված և… Աղցան։ Եվ աղցան, որը որ կարելի է մատուցել կարսի խորոված հետ։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամեն ինչ պետք է կարսի խորոված և աղցան պատրաստելու համար, բարձր տրամադրության, ժպիտով, ցածկոտելով, վազելով, չէ՞ որ օլիմպիադան է սկսել արդեն, 3-4-5, գնաց։ Մի գլուխսող։ Մի գլուխսող։ Երկու հատ լոլիկ։ Կարող երկելով ասել։ Մի գլուխսող, երկու լոլիկ։ Կետչուպ եւ մայոնեզ։ Կետչուպ եւ մայոնեզ։ Այդ սոխը։ Աղբղբեղ։ Պրծի արագ։ Մի գլուխսող, սող, մելը սոխի վրա։ Ես ձեր ձայնից չունեմ։ Իմ ձայնից ոչ մեկ չունի։ Դա ինչ ես։ Կետչուպ մայոնեզ ասեցին։ Կետչուպ մայոնեզ։ Սոխը։ Սոխը։ Հələ վերև նայ։ Երկու հատ քաղցր բիբար։ Ահա, գտանք սոխը։ Երկու հատ քաղցր բիբար։ Մի գլուխ սխտոր վերցրես։ Բուլգարակ ինչ։ Սխտոր։ Սխտոր, այո, սխտոր բերելա։ Տակ արի։ Արի, ինչո՞ւ բաներ է գողանում ընդդեմ։ Ստեղից մարինացված վարունգ վերցրու։ Մարինացված վարունգ, կետչուպ մայոնեզը չի բերե։ Կետչուպ մայոնեզ, մարինացված վարունգ, էլ ինչ։ Նա խալաձելնիկի մոտ ասեմ։ Նա խալաձելնիկ, սանդարանչի մոտ։ Կաթնաշոր, կաթնաշոր, սմետան, թթվասեր և սամիտ։ Վերջ։ Ֆինիտալակ, դրեք հետ։ Պրծի։ Վերջ, վերջ։ Չո հասցրեց։ Դու մի քիչ արագ կաշխատես, Մագա։ Կարսի խորոված և աղցան պատրաստելու համար մեզ հարկավոր է Black & Z, Homeland։ Ինչ պիտի բերեիր։ Մարինացված վարունգ։ Մարինացված վարունգ։ Մարինացված վարունգի տեղ ինչ ես բերե։ Խաղողի տերև։
թթու վարունգ այդքան նման էր դրան քեզ հետը խառնել չխաղողի տերև Մայնացված վարունգ պիտի լիներ բայց տեսեք ինչա բերել Տոմատի մացուկ հոմլենդ Համարանի քիանալի ուրեմն համեմունքները արզնիկա թթվասեր արզնիկա կատնաշոր աղ սող սխտոր բուլղարական պղպեղ մայոնեզ եւ խոզի միս ինչ ես մոռացել Մարինացված վարունգ, լոլիկ, կարտոֆիլ, անկույս, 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 սամիթ, սամիթ։ Լավ, շատ բան չես մոռացել։ Իրականում մեկ բան այս ցուցակից կարող է շատ արագ բեր մաքսիմում։ Մեկ բան։ Մեկ բան։ Որոշեք որը։ Մարինացված։ Մարինացված վարունգ, շատ բարի։ Մաքսիմին կգբերի մարինացված վարունգ, մնացածը կբերեք դուք ինքնուրույն սխմելով հոմլենդի խուճապի կոճակը խաղացելուց 10 րոպե անց։ Իսկ ես ասեմ, որ այսօր մենք ունենք Վիկտորին, ասիելներս, պայքարում ենք այն հիանալի Զամբիայի պարունակության համար, Պանզանի իտալական բիոօրգանիկ մակարոնեղեներ եւ սոուսներ։ Ինչ է պետք անել, մտնում եք մեր Facebook-յան էջ եւ շարունակում եք նախադասություն, որը սկսում է հետեւյալ կերպ։ Եթե ես չլինեի, նու խոսքի մասին չի, յուրաքանչյուրի մասին։ Եթե ես չլինեի, շարունակում եք ձեր տարբերակներն եք գրում։ Հետո մենք կարդում ենք բոլոր ձեր գրված նախադասությունները, նորից տրամադրում ենք ձեզ նրանք, որոնք որ ամենաշատը մեզ դուր են եկել։ Դուք նրանք լայկում եք եւ այն նախադասությունը, որ կշտանա ամենաշատ լայքերը, կդառնա այսօրվա Վիկտորինայի հաղթողը։ Facebook-յան Վիկտորինան կավարտվի խաղից միաժամանակ։ Իսկ դուք ունեք ուղի 21 րոպե ժամանակ։ 3:45 գնացինք։ Ու գնացինք։ Ո՞ր ես գնում։ Վերադարձիր, ասեք ինչ կանի։ Հա, թավան է վերջում։ Հա, տապակը բերեց։ Ապրես։ Ահա։ Մագայսի արդեն ստացվեց, խնդրեմ։ Դե, ես մեկն էլ կստացվի։ Так, քանի տարեկանից եք երկում։ Մոտավոր 10։ Մոտավոր 10։ Ինչ եք փոքր դանակը։ Հացի դանակով եք որոշել դուք։ Ապրես։ Անդե ավելի հարմար դանակ չկա՞ր։ Դե, լավ, մենք 20-ով չարչարենք։ Ինչու՞ ոչ։ 10 տարեկանից սկսել եք երգել։ Առաջին երգը, որ երգեցիք, դա առաջին երգը ժողովրդական երգ է Պարտեզում Վարդեր բացել։ Լի երգի։ Պարտեզում Վարդեր բացվել, կսպասեմ սոխակի։ Դաժան մանկություն եք ունեցել։ Չէ, ինչի, չէ։ Ոչ մի։ Ընդհանրապես սուղակի երգը սիրելով հենց այդ երգը սկսեցիք։ Այո։ Միսը աղալ էր պետք, թե՞։ Չէ, կտրտել։ Որտեղ այս դանակով ինքը ոնց որ աղում է նրանը տվում։ Ռոբ, հացի դանակով, ատամիկներով դանակով մորթեցիր այդ խոզի միս, ի՞նչ էիր անում։ Ինձ ասիր, ես քեզ դանակ կբերեի գտայի։ Так, դուք քան տարեկան ու սկսեցիք երգել։ Ես իրականում շատ վաղուց եմ երգել, բայց սկսել եմ սովորել նոր, դեռ մի տարի չկա։ Դե սովորել պարզ ես երգել։ Դա լա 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 լա։ Չէ, ես միշտ երգել եմ ու միշտ լավ եմ երգել, այո։ Միշտ լավ եք երգել, բան չեք եկել սովորելու։ Որ ավելի կատարելա գործում։ Ավելի լավ երգել։ Ահա, հասկացա։ Ինչ երազանքներ ունեք։ Մասնակցել Եվրոտեսի լինի, ինչի՞ գիտեմ, ստանալ գրել։ Իրականում փոքր ժամանակ հաշատ էի ուզում Եվրոտեսի մասնակցել։ Ֆրի պետք է պատրաստես կարտոֆիլ։ Կարտոֆիլ։ Կարտոֆիլից, որը ճունենք։ Միգուցե ասենք մաքսիմին կարտոֆիլ բերի։ Այո, իհարկե, ժամանակ չկործում։ Մաքսիմին կտրեք մեզ բերել կարտոֆիլ։ Միակ կտացած տեղական կարտն է մաքսիմին, ասեմ։ Ինչո՞ւ եթե դուք երկում եք, դες շատ է հարկավոր, որտեղ ձայնի համար շատ լավ մաքսիմին։ Մաքսիմին, բերեք մեզ կարտոֆիլ, անկամ եթե դուք չեք երգում, ես չեմ երգում, բայց ելի եմ սիրում մաքսիմին, բայց ելի իմ ձայնը լավ ասում։ Միգուցե մաքսիմինի պատճառով։ Կարտոֆիլ բերեք, քանի՞ 3, 4, 5, 1 կիլոգրամ։ 4 հատ թող բերի։ 4 հատ։ 4 հատ, հա։ 4 հատ կարտոֆիլ։ Մենք սկսում ենք կամած-կամած տապակել խոզումիսը։ Կարտոֆիլը, ահա։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ահա եւ կարտոֆիլը Facebook-յան է ջունը մաքսիմին, թե միջալուց կարող նրան դրուժից տալ եւ իր այդ շփվել։ Խոսեցինք Facebook-ից, այո։ Ձեզ լցրել է հավանաբար։ Ինչպես որ Facebook-յան էջի ուրեմն օգնությամբ կարող եք նաեւ իմանալ, թե ինչպես է կատարվում Blagozeti խաղարկությունը։ Մեգա խաղարկություն Blagozeti կողմից 3 ուղևորություն 2 հոգու համար դեպի Եգիպտոս եւ 100 Կենցաղային տեխնիկա օգոստոսի 15-ին է տեղի ունենալու ժամը 14:00-ին Կոմետաս 60-2 հասցեում։ Ինչ է պետք անել, պետք է հասցնել միջև այդ հավաքել 15 պիտակ։ Սա է պիտակը, սիրելիներս, այսա հիշեցնեմ, որ սա է պիտակը, այսա պիտակն է։ Եվ այս պիտակով, պիտակներով եւ անձնագրով պետք է գնա Կոմետաս 60-2
հասցեմ ներկայանալ եւ կմասնակցեք արդեն խարկությանը։ Եգիպտոս կգնաք։ Այո, ես կգնամ այս հաճիկով։ Լավ, արևից մի մասնիկ ձեր խոհանոցում։ Նապոլեոնն է Փարիզից գնաց Եգիպտոս։ Նրա համար ամեն ինչ լավ էր այնտեղ ավարտել։ Ինչ ասեմ, հոսամ կկրվեն։ Տեսնենք։ Հիմա խոզը տապակում է, կարտոֆիլը կլփում է։ Տխրել եք։ Ո՞վ է ձեր սիրված երգիչը կամ երգչուհին։ Ստեղից հայկական, հետո համաշխարհային։ Ռոբերտը, բայց չէ, ես չեմ սիրում։ Ռոբերտը ձեր հայկական ասեմ։ Ստեղից հայկական, հետո Արամեն Պետրի, Սոնա Ռուբենյան եւ ամենաշատը երբ Լիլիթ Հովանեսյան։ Գրիգոր Միրզյան։ Արամեն Պետրի, Սոնա Ռուբենյան եւ ամենաշատը Լիլիթ Հովանեսյան։ Տակ իսկ համաշխարհային եւ Գորսուջյանի։ Գորսուջյանն եք սիրում։ Այո։ Շատ Լիլիթը եւ Գորը շատ նման են իրար։ Իսկ աշխարհում Արիանա Գրանդեի համար սկսնում եմ։ Այո։ Այսինքն մի ոպե ոնց։ Այդ ես չեմ քո սիրած երգիչը։ Ինչ Արիաննա։ Ինչ Արամեն Պետրի։ Չէ, ես բացառապես դեմ չեմ, բայց կարելի գոնե մի փոքր զգուշացնել։ Դու կարո՞ւմ ես Արիանա Գրանդեի պես երգես։ Արամեն Պետրիի։ Ոչ։ Դպա ինչ ես հարցնում։ Ինչ էլ ուզես կդառնամ այս աշխարհում քեզ համար։ Այ գոնե։ Ֆու։ Ինձ նրա Instagram-յան էջին։ Հետևում եմ։ Հետևում եք։ Ինչա, ինչ կա, ինչ նորություններ կա։ Այս վերջերս ամուսնացավ։ Ամուսնացավ։ Այո։ Ա Ռոբերտ, չհասցրեցիք փաստերին, հա։ Այդ աղջիկը ձեր վրա էր հույսը դրել, այն է դու։ Արիանա Գրանդե։ Արիանա։ Աբսենս։ Գրել եք գոնե մի բան։ Գրել եմ, ուղղակի նամակս մնաց անպատասխան։ Փոստով եք ուղարկել։ Ոչ, ի՞նչ եք գրել, ասեք։ Տիրապետում եք իմիջիալոց անգլերենի կամ իսպաներենի։ Ոչ, ես այսպես հայերեն մտքով եմ գրել նրան։ Այսինքն ի՞նչ եք գրել, կյանքս, հա։ Իրաթարգմանը գրել եմ, կարող ենք այսպես ծանոթանալ, բայց նա հայերեն է գրել։ Իհարկե։ Արիանա, կարող եք ծանոթանալ։ Կարող ենք։ Կարող ենք ծանոթանալ։ Ես պատկերացնում եմ Google Translate-ը դա երևի ինչ որ այլ ձև է։ Համեղա, չա։ Ուհ, շատ։ Ոնց որ տնային կոմպոտ լինի։ Իսկապես։ Ձեր սիրած գրողն է։ Մեր հայ գրողներից օրինակ շատ իմ համար ամենա Մեր հայ գրողներից ձեր համար ամենա ի՞նչ։ Ամենաբարձր տեղում է, ասենք Պարուս Սևակը։ Պարուս Սևակը պոետ է։ Պոետ։ Так, հետո Պարուս Սևակից հետո անդունդ է ով է գալի։ Վահան Տերյան։ Եղիշե Չարենց։ Նո, դա ինձ բաներ կասում, բոլորը գիտեն, ուրիշ նապետ քուճակ, ֆրիկ, սիրում եք։ Նապետ քուճակ։ Ես ավելի շատ բանաստեղծություններ եմ։ Նապետ քուճակ ու ֆրիկը բանաստեղծություններ են գրել։ Չգիտեմ, ինձ միշտ դուր է եկել օրինակ Սևակի խոսքերն ու Սևակի խոսքերը։ Իսկ առ հասարակ համաշխարհային գրականությունում։ Համաշխարհային գրականություն։ Հիմա ի՞նչ է կարդում, լավ։ Օրինակ կոնկրետ այս պահին տուալետ որ գնում եք, ի՞նչ է կարդում։ Բացի Արիանա Գրանդեից այդ նամակը էլ էլ դուք գրել եք ինչ-ի՞։ Չէ, դե ինձ թվում է այդ ժամանակը արդեն անցել է ինչ-որ բան կարդալու։ Տուալետում։ Իհարկե, ոստի ապրել է։ Դե միչեմ քան տարեկան եք տուալետում կարդում։ Ժամանակը եփա, ուզում հասկանամ ես ինչքան եմ։ Չէ, խոսքը վատ։ Ես ու միչեմ տուալետում կարդում եմ։ Խոսքը իմ տարիքը։ Ահա ձեր տարիքը, հա դուք տարիք առել եք ձեր արդեն։ Տուալետում էլ չեք կարդում։ Չէ, չէ, ոչ թե տարիք եմ առել, այլ Ռոբ կարաս կողքը ժարի տանես։ Տապակես։ Կողքը կարող եք այլ տապակ վերես եւ կարտոֆիլը տապակես։ Միչեւ քանի տարեկան եք ձուք արում կարթացել, լավ։ Երբեք։ Միչեւ երբեք։ Այո։ Ինչքան հնարավոր է ուզում է խանգարի, որ ժամանակը Այս պահին շատ լավ է, իօգտվում ես այդ ամեն ինչը։ Ահա, դե տեսնենք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։